Մի գյուղացի իրենց գյուղում խանութ սարքել բան էր ծխում։ Օրվան մի օր մոտի գյուղից մահակ նուսին շուն նետևից ներս է մտնում մի զոր չոբան։ «Բարի օր քեզ, այ խանութ բան, մեղր չունես մի քիչ տասմես»։ «Ունեմ, ունեմ, չոբան ախպեր, ամանդ ուրա, ամանդ մեր, ինչ տեղից որ ինքդ կուզես, էս սաթին քաշեմ տամ քեզ»։ Էսպես հանգիստ, էսպես սիրով, մեղրից անուշ լավ խոսքերով մեղր են քաշում, մին էլ հանկարծ մի կաթիլ մեղր ծորում է ցած։ «Տզզզ»! Են կողմից մի ճանճ գալի, էս կաթիլին վեր է գալի։ Իսկ խանութի տիրոջ կատուն ճանճի վրա թաքուն, թաքուն դուրս է ցատկում թթով զարկում։ Բայց հենց կատվի ցատկելու հետ հովի շունը իսկույն ևեթ հաֆ է անում, վեր է կենում, խեղճ պիսիկին դնում տակին, ձռած խեղտում ու շպրտում։ «Խեղտեց, խեղտեց, վայ իմ կատուն, այս սատկես դու շան որդու շուն»։ Բարկանում է խանութ բանը ու ձեռն ընկած մոտիկ բանը տուրթ է կտար շան ճակատին, շուր է տալի կատվի կողքին։ «Վայ, ձեզ մատաղ, ասլան շունս, իմ ապրուստը, տեղս, տունս, տունդ քանդվի այ խանութ բան, անխիղճ, լիղ, չար, պլան, պստան, ոնց թե դու իմ շանը զարգես, դե զարգելը հմի դուտ ես»։ Գոռում է մեր աժդահակը, մեծագլուխ իր մահակը ետ է տանում ու ցած բերում, խանութ բանին շեմքում կռվում։ «Սպանեցին, հայ, օգնություն»։ Ութաղից թաղ, ուտենից տուն, ձեն է տալիս մեկը մյուսին։ «Հեյ, օգնություն, սպանեցին»։ Դերի թաղից, ներքի թաղից, ճամփի վրից, գործի տեղից, ճչով, լալով, հարայտալով, էլ հերնում էր քիր ու ախպեր, կին, երեխեք, ընկեր տղեք, զոքան, ճաներ, քավոր, սանհեր, քերի, պեսա, ինչ իմանաս, էլով է սա, գալիս, գալիս են ու գալիս, ով գալիս է տուրթ է տալիս, տո կոպի տարչ, տո վայրենի, էչ տեսակ էլ բան կլինի, դու արդուր է կարանես, թե շեմքում մարդ սպանես, մին ասում են տասը զարկում, աղցան անում, մեջտեղ ձգում, իր շան կողքին երկարում եք, դե ձեր մերըլ նեկեք տարեք»։ Ու էստեղից բոթը գնում, գնում մոտի գյուղն է հասնում։ «Հեյ, օգնեցեք, մեռածոճեք, սպանեցին մեր գեղացուն»։ Դո էսպես էլ աները գյուղ, ոչ խիղճ ունեն, ոչ ահ երկյուղ, մարդ գնում է առտուրի, հավաքվում են քաշում սրի, «Թու ձեր գեղին, միջի մարդին, ձեր նամուսին, ձեր ադատին, գնանք, զարկենք, ջարդենք, կրատենք»։ Ամբողջ գյուղով օրդու կապում, բուհ են անում ու դուրս թափվում դեպի դուշման գյուղ մոտի։ «Հայհու, առաջ, դե ձեզ տեսնեմ»։ Ու դուրս է կան իր արուդեմ, հազարկեցին ու զարկեցին, կոտորեցին, կրակեցին, ջարդեցին իրար, ջնջեցին իրար, կորան գնացին գետնին հավասար։ «Դու մի ասիլ, մեկը մեկից, էսքան մոտիկ սահմանակից էս գյուղերը, հարկ են տալի ամեն մինը մի արքայի»։ Մի տերության թակավորը, երբ լսում էս բոլորը, արձակում է հրով արտակ ժողովրդին իր հպատակ։ «Հայտնի լինի մեր տերության զինվոր, բանվոր, ազնվական, ամեն շարքին ու աշխարքին, որանորեն ու դավաճան մեր դրացի ազգը դաժան, երբ մենք քնած էինք սիրով, մեր սահմանը մտավ զորով ու կոտորեց սուրը ձեռին մեր սիրելի զավակներին. Արդ մենք ընդեմ մեր իսկամքին պատվեր տվինք մեր բանակին, հանուն արդար ու սուրբ ոխի մտնի հողը մեր ոսոխի, թնդանոթով մեր ավերող ու աստծով մեծակարող»։ Մյուսը նույնպես իրեն հերթին գրեց զորքին ժողովրդին։ «Մարդկանց առաջ և աստծու, մենք բողոքում ենք դրացու վարմունքի դեմ և չար և նենք, որ խախտելով ամենորենք, որ բոքում է կռիվ ու վեջ հին հարևան ազգերի մեջ, կանդում սիրո դաշն կապած, ար ակամա մենք ստիպված հանուն պատվի հարթարության, հանուն թափված անմեղարյան, հանուն ազատ մեր աշխարհքի, հանուն աստծու և իր փառքի, բարձրացնում ենք մեր ձայնն ահա ու մեր սուրը նորավերա»։ Դուրս գա
սկսեց կռիվ նահել։ Շրին, գորոտ ամեն ուրեք, գրակն ընգավ շենու քաղաք, արյուն, ավեր, ջի, չաղաղակ, ամեն կողմից սարսափ ու բոտ, ամեն կողմից մերլի հոտ, ամար, ձմեր, ողջ տարիներ, մշակն ամբան, դաշտերն անցան, ու կռիվը չդադարած, սովը եկավ համատարած, սովը եկավ, սովի հետ ցավ, ծաղկած երկիր նամայացավ, իսկ մնացած մարդիկ իրար հարցնում էին սարսափահար, թե որտեղից և երբ ծագեց ես ընդհանուր աղետը մեծ։